Տղա ջան, հայրդ ինքն է ասել, որ մատանին դու ես տուն տարել ու ինքն էլ վաճառել է։ Ասում եմ, ես չեմ հասկանում, դուք ինչի մասին եք խոսում։ Երեխեք, նայեք ինչ լավն է։ Ես վստահ եմ, այստեղ բոլորիս հիմա ճանաչում է։ Հա, չէ, չէ, բոլորիս անուն ազգանունով գիտի։ Հա։ Այդ մատանին ինչ որ ձև պիտի հայտնվեր մեր տուն, չէ։ Ինքը չէր կարա ինքն իրան իր ոտերով գար հասներ այստեղ։ Նշանակում է ինչ որ մեկը բերել է մեր տուն։ Ու այդ ինչ որ մեկը ով է, դու ես։ Կարո, դու չես պատկերացնում ոնց է պահում իրեն, ոնց է խոսում, ես ուղղակի էլ չգիտեմ ինչ անեմ։ Մի հատ քեզ հավաքի, Լիդիա, ես կխոսամ Էրիկի հետ, եղավ։ Լավ, Կարո, դու հաստատ կխոսես, չէ՞ հետը։ Կասես, չէ՞, որ ինձ լսի, տուն գա։